Իշխանությանը չի երևաց է, հողաբաժնի հաշիվ ինչպես եղնի։ Նախագահ Ղուկասին համոզինք, հոլի գյուղ թողնի ճկնավորին։ Այդ կան հողն ինչ պիտի ենե, 2.5 արշին բավ է։ Բերանը թխերով բացեր է անշնորհ։ Օրավուրն երբ կերկե, սոս։ Նորեն, աղբորգացիկը երկե, բարգացած վարուժին կնայի։ Երկե, կոներ դուտուն ծաներ, հորից ծաներ, ուսի ջվալ տեսար, մինչի բերան, թութուն էր։
Բարյոր, Բարյոր, նաբեդի տուն էստեղ որ մեկնի։ նաբետիտուն կուզես։ Հա, Երթան։ Այն է։ Ես նաբեդի քրոջ մարդն եմ։ Ես ապրոնիմ։ Ես նաբեդ մագուր մարդ էր։ Ինչի մնացին նաբեդեն որ տիսնակ։ Նաբեդ էր։ Ջոջ, շեն, Գերդաստանի գլխավոր, մեծատուն, մեծապատիվ։ Հիմա ինքն ու իր չոր գլուխ։ Գրախտաս կվարվի մշահոտ չի կան նահապետեն։ Գրիվ խառնակություն ընկավ մջ երկիր։ Ու եղավեն ինչ-որ ձեր աչած թեմ է։ Շաքարր մնաց շամ բերան։ Մնաց ինքն ու իր չոր գլուխ, իր մեծ Գերդաստան մորթին, փրթին, փչացուցին։ Ապրո աղբեր, նահապետ ինչու իրեն այդքան հերու կպահե ժողովրդեն։ Սիրտ սպանվերի, սիրտ չունի, ոտի վրա կքելի, կերտա, կիկա, բայց ինք չկա։ Աշխարհի նոր համար պաղ գերեզմանի։ Մեղադրելու չէ, գեցակ զարգե վարերի, են որտեղ մոխիր է մնացեր։ Մենակ իմ նշանազնի ազատվեր նահապետի ազգուտագին։ Նահապետի սերունդ կտրվերի։ Չկա, ջինջվիր է։ Արդամեցի հայրոն էր, լուր բերել, թե նահապետ Արագածի փեշինգը մնա։ Չհավատացի։ Եկա Փարք Աստծո։ Մի գուզի մերտամ, քրոջ պատմիմ իր աղբոր մասին։
Իմ ազիզ աղբեր։ Թողնան, լավի, թողնան, թող թեթևանան։ Բարի տեսանք, ապրո։ Բարին հետ քեզ, հորեղբեր Մովսես։ Քրոջ բերերին, որ իր աղբեր տեսնա, ուրախություն է գուլա։ Այդպեսի, տխրություն է գուլան, ուրախություն է գուլան։ Թելատ չեղներ, մեր սիրտ կպատրեր։ Նորայր, իմ տղենի նահապետ։ Արի նորայր, արի թող կերին քեզի օրշնի։ Բաքի կերուձեր։ Մեր ցեղի նմանի, աչքուն կուճակած սերոփիննի, բոյ ոտու ձեր կոննի, մերնիմ կուջանիմ, նահապետ, մերնիմ սերոփի, հայրոյի, հրայրի, գևորքի, անդրանիկի, ժիրայրի, մարալի, սոսեի, ջեյրանի գերեզմանի հողերուն, Ես ինձ զունում էր իմ աղբեր։ Խորհրդային իշխանություն, որ եկեր է, ինձ ու քու համար է եկեր, այդ մեր իշխանությունը, որ մեզի կասի, հերիք է ինչ կան աղկատ ու օտար մնացիք, մկա ձեր բախտ, ձեր ձերքն է, հողը ձեզ է տված հուր հավիտյան, ցանեք, հնձեք, ջրեք ու ապրեք կուշտ ու ապահով։ Ընկերներ, ընկեր Լենին մեր Կովկասի ժողովրդների նամակ է գրել, այդ նամակ կարդալու համար մկա ձայն կտամ ընկեր Հարությունին։ Ընկեր Լենինը այդ նամակը փոստով չի ուղարկել, այլ հանձնել է իր մտերիմ ընկերոջը, Ալեքսանդր Մյասնիկյանին ասելով. «Վերցրու Ալյոշա եւ տար»։ Նա գրել է, որ Կովկասի բոլոր ժողովուրդները եւ առաջին հերթին իհարկե մեր հայ ժողովուրդը այսուհետև կարող է վաղ չզգալ օտար երկրներից, կարող է ապահով կառուցել իր երկիրը, վերականգնել քայքայված տնտեսությունը։ Եվ ահա ընկերներ, Հայաստանի կառավարությունը որոշել է կառուցել Շիրակի ջրանցքը։ Այդ շինարարությանը պետք է մասնակցի նաև մեր գյուղը։ Ընկերներ, ով կուզե երթա Շիրակի ջրանց կառուցե, թող ձեր բարձացնե։ Հորի ձեր չհանիք։ Գրա իմանուն։ Իմանունն է գրե։ Իմլե։ Իմլե։ Իմլա գրե։ Հող շնչներու վրա կբաժնին։
Մկա պետք է լուծենք նահապետի հարց։ Նա ուշ է եկի մեր գյուղը։ Մի հոգու հող տանք նրան։ Չի չէ։ Չեղնի։ Երկուսի հող տանք անարդար կեղնի։ Բա իմալենինք։ Ղուկաշյան, ուզես ես քեզի ստորագրություն տամ, որ նահապետ գարուն չեղավ, ամար յաշուն, կեղնի երկու շունչ։ Կուզես թող ձեր քաշի։ Ես դե ձեր քաշիմ։ Ես լե։ Սպասեք ընկերներ, սպասեք։ Դուք լեզերքը քաշիք, ես լեզերքը քաշիմ, համա ինքն է սուսուփուս։ Ինչ կմտածե։ Հորիչի գա գրասենյակ, տեսնենք ինչ պակասություն ունի, ինչ մտքեր ունի, ինչ կարիք ունի։ Հորի դու շատ մակուլ ես նախագաճան, հորի դու չի գաս նահապետին տեսության, լյանին հա լյանին, լյանին այդ մասին բան չի ասե։ Հողաբաժանություն է, հորոխբեր նահապետ։ Կռիվ կենին, կքրվին ընծի, ամեն մեկ իր համար լավ հող կուզե, բա դու հորի չի գաս, հողի պահանջած տնի, բարև տեսանք, հա? Հող շնչներու վրա կբաժնվի, կզի մի հոգու հող տանք, քիչ կեղնի, բա իմ ալենինք, քու պատասխան կսպասեմ, հորոխբեր, երկու շունչ հաշվինք, Ընձի մեկ շնչապատական հող կհասնի և բավականի։ Լավ հորոխբեր, որ շատ նաս հողլե կշատցունք, խորհրդային իշխանության պատվերն է, որ քու նման մարդոց օգնություն ենինք, ձերք բռնինք, կայնացունք ոտի, ես կուզեմ քու հող շատ եղնի, չես ուզի քու կամքն է։ Շնորհակալ եմ, պարոն Ղուկաս, քու արևերկեն եղավ։ Ես պարոն չեմ, հորոխբեր։ Ինչ էր եղնիս ապրիս զորանաս։ Պարոն։ Բարև, պարոն Պանդուղտ։ Բարև Ղուկասյան։ Դոնի վրայ դոնի է դոնի տրայ դոնի է Eladam kovdam kereci guallai doniye Eladam kovdam kereci guallai doniye Kaçav zariki eritik pati vlay doniya Kaçav zariki eritik pati vlay doniya Im yardum çerne stalati guallai doniye Im yardum çerne stalati guallai doniye İmi yari koyari txoro dik vlay doniya İmi yari koyari txoro dik vlay doniya Salvin kate panik levas guallai doniye Salvin kate panik levas talai doniye Verci koçu gerendin vlay doniya Verci koçu gerendin vlay doniya Apeti guallai doniye Mandrig yes hormeti guallai doniye Mandrik yes horveti vlay doniya Selik çeğa yes kareti vlay doniya Doni yare guallai Իրենց երկիր հանուշ հող ու ջուր կորցրիր են, ես քարքարո տղր հողի համար կռիվ կենեն։ Ջուր ջաղացնի տարե, չախչախի համար նստեք կուլան։
հոշատ չես դադրել նահապետ։ Գիտեմ մտքիդ մեջ կմեղադրես, թե ապրոն ինչի ինձ իխապեց, թե անթարամ հիվանդի, բայց անթարամ ողջ առողջի։ Ճշմարիտ նսիմ նահապետ, եթե խապերինք առաջին մեղք անթարամիննի, երկրորդ մեղք իմնի, առաջինի նորնի։ Բայց ասի, որ մեր նպատակ բարի, քո քուր ու քո բստիկ աղբեր, որ ապրոնի, կզի բարիք կամենան։ Ինձի մտիկ նահապետ, իմ միտք իմացիր։ Նահապետի ցեղ պետք չէ որ վերջանա։ Իմ ու անթարամի հաստատ որոշումն է, որ դու կարգվիս։ Ու նշանած ընդրերինք։ Քզի չես խղճա, քու քրոջ խղճա, նահապետ։ Հարկ է որ ապրիս։ Քու սերունդ աշխարհի երեսեն մի կտրի։ Զիմ միտք կհասկանաս, նահապետ։ Իմ միտք, ապրոյի միտք, ու մեր բոլորի կամքնենի, որ քզի կողակից եղնի իմ աղբեր։ Ճշմարիտ կասեմ, օրենքի և իրավունքի, որ մենակ չապրիս։ Խոսք լսե նահապետ, մեր գեղքին մի կապրի, անունն ու բար, են էլ կեզ նման մենակի, կորցրերի իր գլխավորին, քանց դու մենակի, նու բար մեր կողմերենի, առողջի, նամուսովի, տնարարի, ոչ են է ջահել աղջիկ, ոչ դու ջահել տղա, որ սեր ու սավ դայղնի, ապրոյի ու իմ որոշումնի, նու բարին կին տեսնինք կեզի նահապետ, Ինչ կասես, նահապետ, ես ու ապրոն երթան կուզմ կան, նու բարի բերնի գոլն իմանանք, կեզի հայտնենք։ Նահապետ աղբեր թող իր թութուն ծխի, այդ գործ իմ ու քու գործնի անթարամ, մենք օտար չիք նահապետի համար, իմ ու քու վջիր նահապետի վջիրնի։ Նորայր դաթրերի, նորայր թող քնի։ Մենք նուբար ընդրերինք նահապետ, արդամետի կողմերից է նուբար, կեզպես մենակ մնացած, բոյով, ուսատով, մեր անթարամի նմանի, կասես հալալ քուր եղնին։
Արի նուբար քուրիկ։ Արի մի ամչինա։ Մեր հուրն ու դարչի անթարամի ու իմ աղբերնի։ Արի։ Դու գնացեք մի քիչ զրուցերեք, մենք խմոր պիտի ենենք։ Նուբարի գերի ինձ օգնի։ Է որ այդպեսի մենք երթանք։ Շանվորդիկ, սուտ կասեք նահապետ չկա, նահապետ իմ սանիքներ։ Էդ ով իմանուն քո տանձիկը կանչի։ Քուքավոր Հակոբնի Աստված պատժերի։ Հե։ Նահապետ սանիքս։ Նահապետ սանիքս։ Իքիրեմ քո հարսանիք են իմ։ Մի խեղճանա, իմ հոգին քեզ, նահապետ, քեզ մի տանջի։ Իմ հարստություն էսի, ես իմ հարստություն քեզ կժարանգեմ, ար, տարփրկե, արտամետի խնձորներ, իմ հույս քո վրա է մնացե տղա, էսա հունդեր, փրկե։ Նահապետին ու նուբարին ճամփուդիր թողեր տան։ Մեղքի, սիրտ կտրորվի։ Արվարոց։ Եկուց մեգելոր կիկամ սելի եդևեն։ Երթակ բարով։ Ձեր միություն թող հաստատ եղնի։
Սուրտի նուբար, կմրսիս։ Ես չի մրսի։ Դու կմրսիս։ Քշիս էլ նահապետ։ Ես ներկայները։ Հո։
Ելնուվեր։ Ելնուվեր։ Վերցրունուվեր։ Ելնենք նուվար։ Ճամփեն երկանի։
Կերևի դու հալալ կատնագերիս Հարսե ջան։ Նահապետ է լավ մարդ։ Հոգին շատ է տանջվել։ Մխիթարող եղիք իրար։ Հավք որ հավքի մենակ չապրի։ Անասուն լե, գազան լե մենակ չապրի։ Մենակ չի քելա։ Ես սերտերքից եմ։ Մենք հարևան ենք։ Իմ սիրտ ուրախ է այսօր Հարսե ջան, որ նահապետ մենակ չմնաց։ Աստված քզի ճամփեց նահապետի համար։ Ճշմարիտ է։ Ձեզի առողջություն, երկար կյանք ցանկ։ Իմանուն լե նահապետի, նահապետ ախպեր, բայց ինձի նհո կսին։ Նահապետ ախպեր, քույրիկն ու բար, կխմիմ ձեր կենաց, առողջ ու երկար ապրիք, ձեր նպատակի կատար։ Նահապետ ախպեր, որ ես հոլիկ օջախ շինեցիր, ասի վալլա, նահապետ կապրի, չմերնի։ Այդպեսի։ Նահապետ ախպեր, քուպես մարդու փապակ, թե աստված չլսե ու չկատարե, ես է դասուն չճանչնամ, ես նահոնի, իմ խոս ճշմարիտի, թե աստված նահապետի պես արտար մարդուն, բարի աչքով չնայե, աստված դուշմանի։ Որի ամբակ զամբակ խոսից նահո։ Աստված դուշմանի թուրոշն է, հայուկ ու թանանից է, ես է դասուն չաղոթի, ես կրապաշտին, ես կրապաշտը հոնի։ Ես քեզի մի բան հարցում տեր։ Մենք այսքան բարեպաշտ, քրիստոնյա, որի աստված մեզի չսիրե, հայացք չսիրե։ Աստված կսիրե հայացք առավել, քան ուրիշ այլ ազգերում։ Շատ աղեք, թե կսիրե օրի կոտորել գիտա հայացք։ Ում շատ է սիրում Աստված, նրան կտանի փորձություն, իսկ տուգումն հավատքի։ Կսիրե, դրա համար կկոտորե, հոգա չապ շնորհակալ ենք այդ սիրուց։ Հերիք է, բոլ է, մենք կշտացանք այդ սիրուց, թողի մի գնա, մեր դուշման սիրե։ Ես կերտամ մեր Մեկ կոմեշ գիտամ, մեղա չմիկա։ Բարիգու աղոգաշան, համեցիր վեստի, համեցիր։ Հորող բերնահապետ, ասի քեզ երկու շնչապատական հող տանք։ Հորի չհամաձայնվեցար։ Հիմի թե քու հող չավելցում։ Լավ կեղնի։ Ինչպես կուզիս, այնպես էլ որոշի։ Քու իրավունքն է։ Ինչու ես ռես եմ, ինչ եմ, որ զրկեմ։ Հլա իմ օրհնան գիտամ։ Ձեր միություն հաստատ եղնի։ Երկան կյանք ունենաք։ Ապրիս Ղուկաշյան, Անուշ։ Անուշ եղավ։ Անուշ եղնի, Ղուկաշյան։ Հետո հայտնիմ քեզ, որ քո դրան հողի շարունակություն որոշել են քեզ տանք։ Խորհրդային իշխանություն կարոտալի ձեռք բռնելու է եկե։ Խորհրդային իշխանություն ճիշտ ժամանակին է եկե։ Հա, իմ խոսքը ճշմարիտ է, նո։ Քու խոսքը ճիշտ ու ճշմարիտ է։ Այդպես է։ Դե լավ։ Հորող բերնահապետի տուն շնորհավորանքի եկանք, շնորհավորենք, հիմի երթանք։ Երթանք։ Հետո վաղարավոտ, հորող բերնահապետ, հողաչապի հետ քու երկու շնչապատական հող կհաշվենք, գիտանք։ Հալա մի բան լե ավել։ Երթանք։ Երթանք։ Ինք սոմար կեղնի, պատկանելուց ավել են տվեր։ Մեր բահ որտեղի, բերտիսնամն ու բար։
Նուբար։ Նուբար։ Ինչի, Նահապետ։ Նուբար, հունդեր ծիլ են տվե։ Նահապետի պես արտար մարդ աշխարհի մեջ չկա։ Ճիշտ։ Քարին լե ձերք տա, քարքը կանաչի, ծաղիկ գիտա։ Այդպես։ Ինք լե արտար մարդի իր նշանած լե։ Ասո կամքն է Նահապետ էստեղի չի։ Դու կրապաշտ ես, մոլորյալ ես, խղճի ասնի։ Ես կրապաշտի մոլորյանիմ դու սուրպիս։ Ու թե կամենաս, կխնդրես ասուն, կպահանջես ասուց, որ հայաս քերի կոտորվի։ Աստված լսե ու վեճ հետ կոտորազին այ կրապաշտ։ Որ հիմա կոտորած չկա, այդ ասո կամք չի, այդ ընկեր Լենինի շնորհքն է։ Այսօր անաս կրապաշտն հո ճիշտ է, ապրիս։ Նահապետ, շիվեր կսարչի։ Շիվեր։ Թաղ մեր։ Մեր բախ որտեղի։ Շուտ է։
Նահապետ։ Նահապետ։ Ինչին ու բար։ Քեզի մի գախնիկ պիտի իսի։ Ասա նվար։ Ես կարծես երեխով եմ։ Տղոց կան կնկտոց սիրտ, մարխոշ նուր կուզե, վերցրուն ու բար։ Շնորհակալ եմ, Նահապետ։ Նուբար! Նուբար! Ինչի։ Ծարավ ծեր իմ նուբար, մի թաստանաջուր բեր։ Ինչքան մնաց, որ տղոց կանել նիս նուբար։ Այսօր էլի մի անգամ սրտից տակ խաղաց։ Շատ շար, անդադար լաչ կերևա։ Ինչ գիտես լաչի, միգուցե աղջիկի։ Լաչի։ Որ լաչ եղնի, քո առաջնիկի անուն կտնենք վերեն, ժիրայր։ Որ աղջիկ եղնի, իմ առաջնիկի, ծովինար։ Լաչ է թե աղջիկի աստո կամեցածնի, ինձ համար էլ ընդունելի։ Տխուր կերևա։ Աշխարի հոգսնուս նեարե կուզես ուրախ երևա։ Համակ ասեմ պոյը շատ է պակաս։ Լյանին հիվանդի, որ առողջանա հոտքի կանգնի, երկիր մանքի գա, տեսնի ժողովուրդ ինչպես կապրի։ Իմանա, թե հողապաշանություն արդարի, հաճ չունեցողին հաճ գիտա, անարդար կորս պրնողին լե, կպատժի։ Սեն հարակացի կողմերն էլ կիկա։ Էնգլիս ու միուս տերություններ կամեցան, որ Լենինի ստեղծած օրենքներ չնջեն աշխրի երեսեն։
Ama իրենց ուշ չպատեց։ Հիմա էլ կխնդան, որ Լենին հիվանդ է, համա իրենց երկրի աշխատավոր մարդիկ Լենինի կողմն են։ Նամակներ կգրեն ու կցանկանան, որ Լենին շուտ առողջանա, աշխարհ կառավարե։ Այ գիտի հա, Լենին մի 40 տարի առաջ աշխարհ կար, որ այդքան զուլում չտեսներ հայազգ։ Հիմի 5 անգամ հայազգ շատ եղնիր։ Հիմի 5 անգամ քիչ կեղներ տխրություն հայ տներում։ Բայց հայազգ դիմաց կունի նոբար։ Քարի պես պինդի, ծովի պես անսպարի։ Էդ ինչից է նոբար։ Որովհետև հայազգ արդարի, սիրտ մաքուրի, աշխատանք կսիրե, կյանք կսիրե։ Այդ պատճառով էլ կմեռնի, հարություն կառնի։ Ինչ է նուբար։ Ջուր բեր։ Կրակ վառ։ Հա։ Դիրտակնա։ Հարուբար։ Կուրքակի չմրսիս։ Հարուբար, հա։ Նապետ։ Նապետ։ Ջուրը բերին ուղար։ Պաստար ջուր, նապետ։
Դեր հոտքիս տա։ Գրանա հապետ ամոտ է։ Գրամարյամ ինքան չի։ Հանումար։ Օր էսօր բարի նահապետ աղբեր։ Են աղբրե նոր ջուր էդի միշտ էտիկա։ Քո կյանքն է նման է այդ աղբյուրի։ Են ակուն կոր փակիր, հիմի բացվիրի։ Այդ աղբյուր որ կասիս, այդ ես չիմ, այդ աղբյուր հայաց գնի, Մոսես աղբեր։ Հայաց գլե դու իզ ես իմ երորդնի, չորորդնի։ Մոսես աղբեր, մի կին չկա ուղարկենք իմանա, թե ինչպես ի քու հարս, իմ սիրտ անհանգիստի, Մոսես աղբեր։ Կնիքի, ցավլեք կաշե, երեխալեք բերե։ Հորիկ վախենաց նահապետ աղբեր։ Այսօրվանից երթում կուտեմ և ուղտ կենե, ում տուն երեխա ծրվի, նրա դրան առաջ խնձորի ծառ տնքի։ Մեր երկրի հին սովորությունն է, որ չպետք է մոռանանք։